Ինչպես ստեղծել գիտահանդեսի նախագիծ։ Սույն տեսանյութում մենք կցուցադրենք գիտահանդեսի նախագծեր ստեղծելու 5 քայլերը։ Առաջին քայլով դուք պետք է դուրս բերեք կաղապարը եւ կատարեք որոշակի հետազոտություն։ Ինքնատիպ խնդրի առաջադրումն ամենադժվար քայլերից է եւ մենք ձեզ մի փոքր կօգնենք։ Հաջորդիվ բարձրաձայնեք փորձարկվող հարցը կամ որ նույնն է առաջարկեք կանխավարկած։ Սա կարող է լինել մի փոքր դժվար, բայց մի քիչ փորձ ձեռք բերելով դուք կկարողանաք դուրս բերել խնդիրը եւ սկսել հետազոտել։ Հարցը ձևակերպելուց հետո երրորդ քայլով պետք է նախագծեք ձեր ընթացակարգն այնպես, որ ձեր գիտափորձն անցկացնելիս փորձարկեք միայն մեկ փոփոխական։ Փաստաթղթավորեք գործընթացը եւ տվյալները պատշաճ կերպով պահպանեք գրանցամատյանում։ Չորրորդ քայլում ստուգեք արդյունքները եւ համեմատեք այն ձեր վարկածի հետ։ Հաստատեցիք, թե հերկեցիք այն։ Արդյունքների վրա ազդել են այն նպաստավոր գործոններ, որոնք չէիք կանխատեսել։ Ձեր պաստառում պետք է արտացոլված լինի ձեր վարկածի հստակ ձևակերպումը եւ հետազոտության ընթացքում կազմած աղյուսակները, պատկերները եւ նկարները, որոնք գրառել եք գրանցամատյանում։ Հիշեք, որ այն պետք է լինի հստակ, պարզ եւ ամբողջական։ Եթե բաց եզրույթներ օգտագործեք, մենք կմեկնաբանենք դրանց իմաստը։ Գիտական կամ ճարտարագիտական ցանկացած նախագծով զբաղվելիս հետևեք անվտանգության կանոններին, որպեսզի ոչ ոք չվնասվի։ Հաջորդիվ առավել մանրամասնորեն կներկայացնենք այս քայլերը, որոնց շնորհիվ կկարողանաք ստեղծել գիտահանդեսի հրաշալի նախագիծ։ Արբի, նայեք այս նկարին եւ նշեք մի բան, որի վերաբերյալ կարող եք հարցեր տալ։ Նկարին նայելիս իմ ուշադրությունն անմիջապես գրավում է երկնքում չախրող ինքնաթիռը, երթուղու ավտոմեքենան եւ բասկետբոլի զամբյուղի շենքի վրա։ Ես մտածում եմ, ինչն է մեքենային սիվում շարժվել, ինչն է նրան առաջ մղում։ Նույնը ինքնաթիռի մասին, այն շարժվում է մեկ այլ ուժի միջոցով, ինչպես է դա տեղի ունենում։ Ինչ վերաբերում է բասկետբոլի զամբյուղին, առաջինը մտածում եմ, որ լավ կլիներ, եթե բոլոր նետումները հաջող լինեին։ Գուցե մի ռոբոտ ստեղծենք, որ մեր փոխարեն ամեն ինչ անի։ Մեքենան կարող է դառնալ ավելի արագընթաց, ինքնաթիռը թռչել ավելի հեռու տարածություն եւ գնդակի բոլոր նետումներն իրականացվեն հաջողությամբ։ Սերինա, իսկ դուք տեսնում եք ինչ-որ բան, որի վերաբերյալ կարող եք գիտական հարց ձևակերպել։ Ես տեսնում եմ սելավատարից դուրս եկած ծաղիկը եւ հարց է առաջանում. ինչպես են աճում բույսերը, ինչ պայմաններում են նրանք ավելի լավ աճում, որքան հող է նրանց պետք կամ ինչ պարարտանյութեր։ Ես տեսնում եմ, որ մարդը վազում է։ Ես էլ հաճախ վազում եմ։ Հետևաբար ինքս փորձարկումներ եմ անում, թե օրինակ որքան ջուր է պետք օգտագործել, որքան է պետք հանգստանալ, որն է վազքից հետո վերականգնվելու ամենաարդյունավետ միջոցը։ Այս ամենը հանգեցնում է գիտափորձեր անցկացնելու գաղափարին։ Եվ վերջապես, նայում եմ պատուհաններին եւ մտածում, թե ինչով կարելի է դրանք ծածկել տունն ավելի զով պահելու համար։ Եթե ես փոքր երեխա լինեի, կուզենայի տեսնել, թե ինչ է տեղադրված մեր տանտանիքում, ինչպես են դրանք աշխատում։ Դրանք արևի լույսը վերածում են էներգիայի, հետևաբար ինչ որ հետաքրքիր երևույթներ են տեղի ունենում։ Նրանք, ովքեր սիրում են սպորտ, գիտեն, որ գնդակները կարող են տարբեր ձևեր ունենալ։ Արդյոք նետելիս դրանք տարբեր կերպ են շարժվում։ Դուք կարող եք տեսնել տարբեր ուրվագծեր։ Տեսեք, այնտեղ կատու կա։ Կարող եք հարցեր կազմել կենդանիների վերաբերյալ։ Կան նաև բզեզներ։ Ինչ ծնունդ են նախընտրում միջատները։ Այս լուսանկարում շատ բաներ կան, որոնց վերաբերյալ կարելի է գիտական հարցեր կազմել։ Նայելով լուսանկարին տեսնում եմ բույս, որն աճել է սելավատարի մեջ։ Դա առաջացնում է մի քանի հարց, թե ինչպես է աճում բույսը, ինչ պայմաններում է ավելի լավ աճում, որքան հող է պետք աճի համար, կամ գուցե կուզենայիք փորձարկել պարարտանյութերի ազդեցությունն աճի վրա։ Այս ամենից դուք պետք է ընտրեք միայն մեկ գիտական հարց։ Որպես կանոն դուք պետք է փորձարկեք նվազագույնը 3 տարբերակ, քանի որ եթե լինի ընդամենը 1 տվյալ, դա ձեզ ոչինչ չի ասի։ Դուք պետք է ունենաք 2 տարբերակ համեմատության համար եւ գոնե 3 տարբերակ որևէ օրինաչափություն առանձնացնելու համար։ Իհարկե, որքան շատ տարբերակներ, այնքան ավելի տեսանելի արդյունք։ Եթե ձեզ հետաքրքրում է բույսի առողջ տեսքը, կարող եք նայել նրա բարձրությանը։ Եթե ծաղկող բույս է, քանի ծաղիկ կարող է աճել, կարող եք նայել արմատներին։ Մի խոսքով, այս ամենը կախված է նրանից, թե ինչ հատկանիշներ եք վերլուծում։ Անդրադառնանք ավտոմեքենային։ Երեխաներ, իդեպ խորհուրդ չեմ տա ձեր ծնողների մեքենաները վերցնել այս փորձը կատարելու համար։ Առաջարկում եմ վերցնել մկան թակարդը եւ թակարդից պատրաստել ավտոմեքենա։ Գոյություն ունի 2 տեսակի մեքենա։ Կարող եք վերցնել այլ սարքի ծող եւ թակարդից էներգիան փոխանցել մինչեւ անիվները։ Կարող եք փոխել անիվի չափը, դրամագիծը։ Կարող եք փոխել քաշի տեսակը, անիվների լայնությունը, ինչպես նաեւ թակարդի ծողի երկարությունը։ Դուք կարող եք նաև փոխել անիվի տրամագիծը եւ ասել, թե ինչպես է անիվի տրամագիծն ազդում անցած ճանապարհի վրա, կամ ինչպես է անիվի տրամագծի մեծությունն ազդում արագության վրա։ Կարելի է նաև քարշի ուժի փոփոխությունն ուսումնասիրել, հասկանալու համար, թե ինչպես է այն ազդում հեռավորության վրա, այնպես որ պետք է կարողանաք չափել եւ քարշի ուժը, եւ տրամագիծը, ապա չափել հեռավորությունը կամ արագությունը։
Ինքնաթիռի փոխարեն եկեք նայենք փայտե սավառնակին։ Փորձենք ամեն ինչ պահել հաստատուն, բացառությամբ մեկ փոփոխականի։ Եկեք նայենք նրանց մեկնարկի անկյանը։ Նետեք այն տարբեր անկյուններից եւ չափեք անցած տարածությունը։ Բոլոր փորձերի ժամանակ օգտագործեք նույն սավառնակը։ Բոլոր դեպքերում նետման ուժը պետք է պահել հաստատուն։ Յուրաքանչյուր անկյան տակ պետք է նետեք մի քանի անգամ, որպեսզի համեմատելու համար բավականաչափ տվյալներ ունենանք։ Կրկնեք քայլերը մի քանի անգամ։ Գրանցված տվյալները ձեզ կօգնեն հասկանալ, թե որ անկյան տակ նետելի սավառնակը կանցնի առավելագույն ճանապարհ։ Թերևս այս բոլոր տվյալները պետք է մուտքագրել աղյուսակի մեջ եւ կազմել գծագիր։ Եղեք հետևողական եւ շատ տվյալներ կհավաքեք, որպեսզի կարողանաք եզրակացություն անել մեկ փոփոխականի արդյունքների վերլուծություններով։ Մեկ այլ փորձ էլ կարող եք անել նույնը թողնելով մեկնարկի անկյունը եւ փոփոխելով սավառնակի թևի ձևը։ Փորձարկման փոփոխական հանդիսանում է թևի ձևը։ Այսպիսով պետք է կատարեք նույն փորձը նախ մեկ նմուշի սավառնակով եւ չափեք անցած հեռավորությունը։ Փոխեք թևի ձևը եւ կատարեք եւս մի քանի մեկնարկ, օգտագործելով թևի տարբեր դրամատով սավառնակներ։ Չափեք անցած ճանապարհը եւ համեմատեք, թե որ նմուշի սավառնակն է անցնում առավելագույն հեռավորություն։ Կարելի է առաջադրել նաև հետևյալ խնդիրը. ինչով ծածկել պատուհանները, որ սենյակում առավել զով լինի։ Կարելի է փորձարկել օգտագործելով վարագույժ, շեշտավարագույժ, փայլատիտեղ կամ նույնիսկ օգտվել ծառի ստվերից։ Այսպիսով, դուք կարող եք դիտարկել մի քանի տարբերակ եւ չափել սենյակի ջերմաստիճանն օրվա տարբեր ժամերին։ Հավանաբար դուք կգրանցեք տվյալներն առավոտյան, նաև դպրոցից հետո, երբ վերադառնաք տուն, այնուհետև նաև մայրամուտից առաջ։ Այո, համոզվեք, որ դուք հավաքել եք տվյալներ օրվա տարբեր ժամերից։ Համոզվեք, որ ամեն ինչ մնում է նույնը եւ միակ բանը, որ դուք փոխում եք պատուհանի ծածկույթն է։ Մի օր գուցե ջերմաչափը չաշխատի եւ դուք ցանկանաք համոզվել, որ նկատել եք այդ տարբերությունը եւ կարող եք դուրս գրել բոլոր տվյալները անդրադառնալով ընդհանուր միտումներին։ Հնարավոր է, որ համեմատեք արևոտ եւ անպամած օրերի տվյալները, այնպես որ ուշադրություն դարձրեք ամեն ինչին եւ գրանցեք գրանցամատյանում։ Եթե որևէ օրվա տվյալ բացակայում է, նշեք, թե ինչ պատճառով չեք արձանագրել։ Գրանցումները կատարեք մեծ ուշադրությամբ եւ համոզվեք, որ օգտագործում եք միևնույն չափման միավորներն, օրինակ մետրական համակարգ։ Հարցերի դեպքում խորհրդակցեք ուսուցչի հետ։ Այսպիսով ես ցույց տվեցի վազքի արդյունավետությունը բարելավելու օրինակներ։ Եկեք քննարկենք այն հարցը, թե վազքից առաջ ձեր օգտագործած ջրի քանակն ինչպես է ազդում վազքի արդյունավետության վրա։ Որպես չափման միավոր կդիտարկենք ձեր զարկերակի հաճախականությունը։ Փորձարկենք միայն մեկ փոփոխական՝ ջրի քանակը, եւ դիտարկենք դրա ազդեցությունը զարկերակի հաճախականության վրա։ Մարդը ջուրը պետք է խմի նույն ժամանակահատվածում վազքից առաջ։ Պետք է փոփոխվի միայն ջրի քանակը։ Այսպիսով ենթադրենք, որ դուք հավաքել եք ամբողջ տեղեկությունը, կազմել եք ամբողջական պատկերը։ Մի քանի վազողներ խմել են միևնույն քանակի, օրինակ կես բաժակ կամ մեկ բաժակ ջուրը, վազքից 10 րոպե առաջ անցել են նույն հեռավորությունը, եւ հետո դուք չափում եք զարկերակի հաճախականությունը։ Երբ նայեք արդյունքներին, գուցե կտեսնեք, որ վազողներից մեկի տվյալները չեն համապատասխանում ձեր ակնկալած արդյունքներին։ Գուցե վազքի ինչ-որ փուլում առավել հոգնած էին, կամ թերևս ջերմաստիճանի փոփոխությունն ազդեց արդյունքների վրա։ Մենք կփորձենք պահպանել մեկ փոփոխական, իսկ տվյալները կժխտեն կամ կհաստատեն ձեր կանխավարկածը։ Սխալ վարկածը եւս ընդունելի է, եթե հիմնված է փորձերի արդյունքների վրա։ Եթե ինչ-որ կետ չի համընկնում արդյունքների հետ, պետք է բացատրություն ներկայացնել։ Նախ եւ առաջ պետք է գծագիր կազմել։ Ձեզ պետք կգա փայտե շրջանակ, զսպանակներ, որպեսզի նետման համար անհրաժեշտ էներգիա ստանաք, եւ գնդակները նետելու հարմարանք։ Շատ հեշտ է պատրաստվում։ Պարզապես նախագծեք եւ արդեն գիտեք ինչ կնել շինարարական խանութից։ Նախագծելը հեշտացնում է գործը, քանի որ կարելի է պատրաստել տարբեր մասշտաբներով։ Կարող եք սկսել կառուցել փոքր ծողիկներով, փորձարկել ու եթե այն աշխատում է, կարող եք կատարել ձեր գիտափորձը օգտագործելով ավելի մեծ սպանակներ եւ փայտե ծողեր։ Երբ պատրաստեցիք մեծ փայտե ծողերով լծակներ, ստուգեք արդյունավետությունը։ Հնարավոր է, որ փորձարկումները սկսեք նետումների 50%-անոց արդյունավետությամբ, հետո հասցնեք 90-ից 100%-ի։ Այսպիսով արդյունավետությունը բարձրացնելու տարբեր միջոցներ կան։ Որքան շատ սեղմվի զսպանակը, այնքան շատ ուժ կհաղորդվի այն բաց թողնելիս։ Օրինակ կարող է ստուգել, թե սեղմանիչ ուժի դեպքում գնդակը միշտ կտիպչի հենարանին եւ կհայտնվի զամբյուղում։ Կարող է գնդակի հենարանը պահել միշտ նույն դիրքում, ընտրել մի տեսակի զսպանակ եւ իրականացնել մոտ 10 հարված։ Հետո կարող եք փոխել զսպանակը եւ կրկին փորձել։ Եթե ուզում եք երկու զսպանակով փորձ կատարել, ապա կատարեք նաեւ այդ փորձը։ Գրանցեք տվյալները եւ համեմատեք արդյունքները։ Նետող սարքը կարելի է կատարելագործել, օրինակ յուրաքանչյուր անգամ փոփոխելով գնդակը պահող արխի դիրքը, անփոփոխ թողնելով զսպանակը,
այսինքն միայն փոխել արխի տեղակայումը եւ գրանցել արդյունքներն ըստ այս պայմանների։ Այժմ հավանաբար պետք է գրանցամատյանում գրանցեք ձեր արդյունքները։ Իհարկե, որովհետև ճարտարագիտության մեջ հաճախ է լինում, որ բարելավելուն միտված փոփոխություններ է կատարում, բայց գրանցված արդյունքները ցույց են տալիս ճիշտ հակառակը։ Այս գործընթացում կարող եք ունենալ նախագիծ համար 1, համար 2, համար 3 եւ այլն, եւ ինչ որ փուլում կարող եք տեսնել, որ օրինակ երրորդ նախագիծը ավելի արդյունավետ է, քան 5-րդ։ Այո, պետք է սահմանեք խնդիրը եւ հասկանաք, թե արդյոք ձեր փիդափորձը պատասխանեց ձեր հարցերին։ 100%-անոց արդյունք ունենալու համար պետք է ուշադրություն դարձնեք փոքր փոփոխականներին, որոնք կարող են խոչընդոտել։ Օրինակ, օրը կարող է քամոտ լինել, հետևաբար գնդակը կարող է ավելի քիչ տատանվել։ Գիտահանդեսի պաստառում չպետք է ներառել երկարաշունչ տեքստեր եւ անհամար աղյուսակներ։ Հնարավորինս օգտագործեք փորձերի ընթացքում կատարված լուսանկարներ, գծագրեր եւ այլ պատկերներ, որոնք առավել համոզիչ կդարձնեն ձեր տվյալները։ Հետազոտության ամբողջ ընթացքը հիմնված է եղել առաջադրած կանխավարկածի վրա, հետևաբար այն պետք է շարադրել պատշաճ կերպով։ Վերնագիրն էլ պետք է շատ հստակ լինի, որպեսզի գրավի մարդկանց ուշադրությունը։ Ինչպես վերնագիրը, այնպես էլ ամփոփումը պետք է լինեն պատկերավոր։ Այսպիսով, վերնագիրը եւ ամփոփումը պետք է ներկայացված լինեն առավել ցայտուն, տեսանելի եւ ընդգրկուն կերպով։ Խնդրի կարեւորությունը պետք է հասկանալի լինի մարդկանց եւ գրավի նրանց ուշադրությունը։